Երկար ու խորթուբոր ճանապարհը հաղթահարելով եկանք հասանք Քաշաթաղի շրջանի Գանձագյուղը։ Այստեղից էլ հենց սկսվում է գյուղը։ Բարև բարեկամներ։ Առաջկա օրերին մնացեք մեզ հետ, կպատմենք Քաշաթաղի շրջանի այս փոքրիկ գյուղի հետաքրքիր պատմության մասին։ Քաշաթաղի շրջանի Գանձահամայնքն ունի 98 բնակիչ, գտնվում է մայրաքաղաքից 80, շրջկենտրոնից 30 կիլոմետր հեռավորության վրա։ Գանձան շրջանի հյուսային գյուղերից է, ուր որքան արև, այնքան քամի է, որքան ցուրտ, այնքան տաք է։ Առաջին հայացքից գյուղը գրավում է աշխարհագրական դիրքով, գեղեցիկ բնությամբ, փոքրիկ ծանոթանալուց հետո նաև պատմությամբ ու հնություններով։ Դպրոցի պատմության ուսուցիչը հանձնարար մեզ համար էքսկուրս կազմակերպել, ընթացս պատմելով գյուղի հին պատմության ու հնավայրերի մասին։ Մեր գյուղում հնագիտական հետապեղումների ժամանակ հայտնագործվել է 4-րդ հազարամյակի բրոնզե դարյան շարժաններ, երևի գնանք տեսնենք։ Ինձ թվում է, որ շատ դամբարանադաշտեր ունենք գյուղում, դեռևս հետազոտվածի երևի ավելի հին ժամանակների, ոչ թե ուշ բրոնզե դարյան, այլ ավելի վաղ բրոնզե դարյան շրջանի։ Դե նախկինում դամբարանադաշտերը եղել են գետի ուղությամբ, և երկու դամբարաններ 7 տարի առաջ Երևանից արտագնում ու ղեկավարությամբ հետազոտվեց պեղում են, ես ինքս էլ եմ մասնակցել այդ աշխատանքների ժամանակ, հետո պետքագային չեկան, և մենք ունենք շատ դամբարանադաշտեր այժմ, որոնք հնարավոր է, որ ավելի վաղ շրջանի։ Եվ հետաքրքիրն այն է, որ երբ հայտնագործվեցին այդ ոսկորների ժամանակ, ես այս տեղեկությունն ասում եմ հնագիտական տեղեկությունը արտագնունու, մեր երկրաբան բան հնագետի, որ անգամ հայտնագործված ոսկորները ոչ մի կապ չունեն ազերիների ոսկորային, ասենքն անթրոպոլոգիական մարդաբանական հետազոտությամբ, այստեղ ապացուցում է, որ վաղ շրջանում էլ այստեղ ապրել են հայերը, անգամ մարդաբանական այդ գանգի ոսկորների հետազոտությունից։ Այս պայդրությամբ մենք կանգնած ենք գյուղի հնավայրերից մեկի կողքին։ Գյուղի աղբյուրն է, որը հին աղբյուր է, ինչ պատմություն ունի, կպատմեք։ Ուրեմն գյուղի աղբյուրի մասին ես կարդացել եմ Շահին Մկրտչյանի Ղարաբաղի ճարտարապետական շարժաների գրքում։ Այս ուշաղբյուրը թվագրվում է 17-րդ դարի երկրորդ կեսին որպես ուշաղբյուր, ու այդքան ավել թե տեղեկությունները անվանում եւ այլ, ուրեմն փորձում ենք կարդալ, ոչ մի բան չկա գրված, միգուցե անհետացել է ժամանակին, ինձ թվում է երևի ասենք հայկական, ասենք քարեր երևի եղածել են, որտեղ սա զուտ հայկական հուշաղբյուր է։ Այ այսպիսի հուշաղբյուրներ շատ կան, հատկապես ներկայումս Աբարանի տարածքում, Քուչայ գյուղում։ Ուղեկցում ու նաև առանձնակի պարտությամբ պատմում են կամուրջի մասին։ Կամուրջը 18-րդ դարի կամուրջ է, և ըստ լեգենդի այս կամուրջի վրա ժամանակին իր ձյով անցել է նաև Մխիթար Սպարապետը։ Իմ կարծիքով այս կամուրջի կառուցումը ունեցել է տնտեսական, ռազմական, նաև քաղաքական նպատակ։ Այսպիսի կամուրջներ, սա ոչ թե եզակի կամուրջներ, այսպիսի կամուրջներ շատ կան Արցախում, և այս կամարակապ կամուրջները, մեկ անգամ ևս խոսում է այն մասին, որ մինչև թուրքական երուզակների ոտ դնելը Արցախի տարածք, ամուր սերտ կապերի մեջ եղել Սյունիքի և Մայր Հայաստանի հետ կապ, Արցախի և Մայր Հայաստանի կապը։ Սա երևի գյուղի ամենահետաքրքիր վայրերից է, երբ հաճախ են գյուղացիները հավաքվում այստեղ։ Ուրեմն սա ամբողջ ամավ և երեխաները և մեծահասակները ոչ միայն մեր գյուղից, այլև հարևան գյուղերից հաճախ են գալիս։ Այս մոտակայքում պատրաստվել է մի փոքր տաղավար, հանգստի տաղավար, որը ավելի ասենք մատչելի կդարձնի հանգիստը, ակտիվ հանգիստը։ Ամառը սա Գանձագյուղի ամենաակտիվ հանգստի վայրն է հանդիսանում, և լողում են այստեղ, ասեն, որ գետում կամ ռախայտ, բեղրու և այդ տիպի ձկներ, մաքուր է ջուրը։ Ես հիշում եմ 2002 թվականին մենք այս գետում միջով երբ անցնում էինք, սովորական խմում էինք ջուրը, այնքան մաքուր էր գետի ջուրը։ Եվ ասեմ, որ այս մեր գյուղի, այս գետի, այս բնությունը խոսում է նաև այն մասին, որ ամբողջ Արցախը էկո կամ բնական և սննդամթերքի կողմից և օդի կողմից այսպիսի մաքուր շրջան երևի աշխարհում ոչ մի տեղ չես գտնի։
մի գուցե մենակ գրիմում յաթայում կամ եկել լսելում շվեյցարիայում, բայց սա քանի որ արտաբերական արտանետումներից հեռու է, գետի մեջ ոչ մի արտանետումներ չկան, չկան գործարաններ, եւ սննդամթերքը եւ անասնապահական մթերքները ամբողջովին մաքուր էկո սնունդի հանդիսանում, էկո միջավայրի հանդիսանում։ Գյուղը խնդիրներ շատ ունի, խնդիրների հետ պայքարելով էլ ապրում են Գանձայում։ Զբաղմունքի հիմնական միջոցը անասնապահությունն է։ Ամեն ինչ արել ենք մեր բարօրության համար, ստեղծել ենք այս այգին, ծառեր ամուսին սատ ընկել։ Բոլորն ընկուզենիներ են, հա? Ընկուզենիներ են, այո։ Հիմնականում ընկուզենիներ են, այնտեղ զամբուլ ունենք, գիլաս ունենք, ներքևը էլի հողամաս ունենք, նորենք կազմակերպել այդ տարածքը, աշխատում ենք, որ մի բան ստեղծենք, բայց չենք կարողանում, որտեվ ինչ էլ աշխատում ենք, տարածքը մի քիչ հեռու է Բերձորից, ծախսերը շատ են, թանկ է ամեն ինչ, չենք կարողանում հասցնել։ Ջրի խնդիր ունեք եւ խմելու եւ ոռոգման, այսքան հողատարածք ինչպես եք մշակում, բերք ստանում եք։ Կարելի ասել աշխատում ենք, որ ստանանք, բայց արի ու տես ամառվակեսին ջուրը պակասում է, սկսում ենք ամուսիններով արդեն կռիվանել, թե որ բույսը ջրենք, որ օգուտ կան ավելի առաջնային ջրելու համար։ Հիմնականում այստեղ անում ենք պամիդոր, վարունգ, բադրջան, բիբար, լոբի, սող, սխտոր, նման բաներ ենք հիմնականում անում, որ ասենք կարողանանք էլի կազմակերպենք, ունենք բակ, ունենք, բայց քիչ է, ջուրն էլ չի հերիքում ամառվա սեզոնին, պակասում է ջրերը, իսկ ոռոգման ջուր ընդհանրապես չունենք, դա օգտվում ենք մեր աղբյուրի ջրերից, որը խմելու համար է օգտագործվում։ Ստացած բերքը միայն ձեզ է բավականացնում, թե նաև մենք անում ենք միայն մեզ համար, որտեղ մեծ տարածք լինի, ոռոգման ջուր լինի, մեծ կանենք եւ կվաճառենք, նաեւ մեր խնդիրները կլուծենք ֆինանսական, հնարավոր չի դա։ Իսկ գյուղում հեշտ է ապրուստ վաստակել ապրուստները։ Ընդհանրապես մարդը պետք է աշխատող լինի, որ կարողանա ստեղծի, դժվար է, ամեն ինչն էլ դժվար է, բայց ասեմ տարբերությունը, հիմնականում ստեղ հողամշակությունը, հողագործությունը ավելի կարծես թե հեշտ է կատարվում, որտեղ փխրուն է հողը, բարեբեր է, չի քարանում, չի կոշտանում, թողնում է բույսը աճի ու արդյունքը ստանանք, բայց որ ոռոգման ջուրը չունենք, արդեն խնդիր է։ Մթերքի սպառումից այստեղ չեն դժգոհում։ Ունեցած ամեն բան առհասարակ մսամթերքն ու կաթնամթերքը շուկայում հաջողությամբ սպառում են։ Ո՞վ էիք զբաղված դերով։ Ռեմոնտ եմ անում, ունեմ կիսասենյակը։ Դուք եք անում վերանորոգումը։ Հա, այո, ֆելով անի։ Ասենք մենք մեր ձեռով էլի։ Մի սենյակը դարձել է մերկու։ Կուզեի մեզ գյուղի մասին պատմեք, ինչ խնդիրներ ունեք, ինչպես եք ապրում, ինչով եք զբաղվում։ Դե առաս ասնամնով բանա, անասնապահություն, ուրիշ ոչ մի բան, ստեղ ինչ կա, մի դպրոցով են ժողովրդավարում, աշխատում են դպրոցում։ Ինչպես հասկացաք, գյուղի երևի մոտ 90%-ը դպրոցում են աշխատում։ Հա, երևի 100%-ը, 90%-ը, մի երկու տուն չի աշխատում, են անգրագետներ, ոնց աշխատեն, գրագետներ աշխատում են։ Պաստորեն գյուղի 98%-ը գրագետ են։ Հա, բայց ի՞նչ են, սա է սովորած են, ես սովորած չեմ, ես չոբանություն եմ անում, անասուն եմ պահում, դրանով ենք ապրում, ստեղ դենց է։ Շատ անասուն ունեք։ Ոչինչ, այդ անասունով ենք ապրում, մեր երեխայինք պսակի ուսում ենք, տվե, հիմի մի 25 ադել ունեմ էլ խոշոր։ Միայն միստ եք կարողանում սպառել, թե նաև կաթնամթերքը։ Կաթնամթերքն էլ խնդիր չկա, բայց ստեղ Երևան, տարբեր տեղ տանում ենք, ծախում ենք, Ստեփանակերտ էլ, հիմի ժողովրդահասնանով սկսել արդեն մի քիչ էլ մեղվաբուծություն անել, կան, ասենք ես չունեմ, չհասիրա, չեմ հասկանում, բայց մարդիկ կա, որ ունեն, պահում են, լավ ապրում են, էլի, ով աշխատի, նա կուտի, ինձ ասեմ։ Այո։ Ստեղ աշխատանք է, եթե մարդ աշխատող է, լավ, դες մարդ չի կարա ասի, որ ստեղ ապրուշ չկա։ Կա, որի աշխատեն, որ ապրի։ Դե չաշխատեն, չեն ապրում։ Կարոնը բացում է, չգիտեմ, բոխի, պեկի, ոնց եք ասում, այդ գործը սկսեմ է, դրանից հետո աշունը, դե ես տարի պոպոկ չկա։
Շատ եմ նկատել, որ գյուղի շատ այգիներում հենց շատը դրված է պոպոկի ծառերի վրա։ Հա, դե ասենք այգիները այդքան չեն դնում, բայց ձորերը կա։ Հեսա ներքևը ձոր ունենք, որ այգին շատ ծառեր կա։ Ես խոտ եմ կուտակի անասունի մար, էսի դմերվա վարելիքը նորեն բերե։ Դեռ նոր եք պատրաստում ձմռանը։ Հա, դե պատրաստ ենք, ոչ մի պրոբլեմ չունենք։ Ամեն ինչն էլ բերել ենք, ամեն ինչն էլ կա, հա, սիստերներով ամառը ջուր եմ անում հայաթը։ Ջրեմ եմ ամեն ինչ տեղել նմա, ձմերուկ, եմիշ, ինչ ուզես։ Ոնց որ Արարատի կլիման, ասենք կա Մարտունի, Մարտակերտ, Հարավթևերը, նույնը ստեղալ, ստեղ մենակ կարալյոք չիննեմ, նուր։ Իսկ այն, որ ջուր չունեք խմելու, ոռոգման ջրի խնդիր ունեք, սա հողագործությամբ զբաղվելուն խանգարում է։ Հա, բա ինչ անեմ, քիչ է, դա իմի, դենա, ուշադիր օրենքն է, կենա, երեք հատ ցիստերն դրել, այդ ցիստերներով ջուրը լցնեմ, կուտակում եմ, ասենք ինչքան որ հերիքմա, այնպես հողամասը մշակում եմ, հերիքմա ուտելու։ Վաճարկի չէ, բայց ուտելուն հերիքմա։ Ինտերնետ չկա ընդհանրապես, դե կապը հիմի, ասենք Ղարաբաղ Տելեկոմը տեղեր կա, բռնում է, տեղեր կա, չի բռնում։ Նույնը Օրանջը, Վիվասելը, սաղ որևէ նորմալ կապ չկա։ Հերուստալիքը Սպուտնիկ ենք դրել, Արբանյակային նայում ենք։ Չունենք ոչ վիշկա, ոչ մի բան, ոչ ինտերնետ։ Պարզ ուրիշ գյուղերին դրել են, բայց մերը հլը չէ։ Այս ապրիլյան շարժումները ով պետք դնեին, այս ապրիլյան շարժումները եղավ, ասենք ընդարդեր խանգարվավ լրի, չկարողացան դնել։ Գանձայում շատ ուրախացան, որ նաև իրենց գյուղի մասին պիտի հաղորդում պատրաստվի։ Նաև մտահոգվեցին, տեսնես երբ ու ինչպես կարողանանք հաղորդումը դիտել։ Արցախի հանրայինը չեն դիտում, համացանցը նույնպես անհասանելի է։ Սա գյուղացիներին մտահոգող խնդիրներից մեկն է։ Համայնքի ղեկավարն ամբողջացրեց, նաև փաստեց, որոշ խնդիրներ առաջիկայում լուծում կստանան։ Հիմնականում դա ջրի մասին է խոսքը, որ խմելու ջրի խնդիր կա։ Բայց դե դիմել են վարչակազմի ղեկավարին, ասել են, որ պետք է տան, դե հիմա արդեն սկսել են շինանյութով ապահովել։ Ինտերնետի հետ կապված են ասել, որ մինչև այս տարվա վերջ նոր տարում ինտերնետ էլ կունենանք, Արցախի հեռուստաընկերությունն էլ կնայենք։ Դե խոստացել են, որ պետք է լավ լինի, հիմնականում հա խնդիրը կա ջրի, ոռոգման։ Վերջին ամիսներին գյուղի որոշ ընտանիքներ շինանյութ ստացան, բազմազավակների համար տուն է կառուցվում։ Շինանյութեր են հատկացնում, արդեն մի մասը բերել ենք տանիքների կառուցման համար։ Մյուս մասը երևի մինչև տարվա վերջ նորից կհատկացնեն, բնակիչների իրենց բնակարանները թող կառուցեն։ 2016 թվականի մեջ էլ արդեն ունենք մենք ՈՒԱԶ Ագնիշի ավտոմեքենա, որի համար ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր վարչակազմի ղեկավարին և կառավարությանը։ Մարզպետես Սուրիկ Խաչատրյան ահագին օգնել է ժողովրդին, ստրապինները տվել է, փեդերը, հեսա ժեշտերն էլ թվում է, քանի ժամանակ կբերեն, կրիշտերն էլ փոխելու ենք, լրիվ դառնացին կողնի ժեշտ, նորմալ ապրելու են ժողովուրդը, էլի ինձ թվով աշխատին ագուտարի չէ, սուտ է։ Շինարարության հատկացրել է, ծածկը վերականգնել ենք, ամեն ինչ նորմալ է։ Մի քանի ամիս առաջ գյուղը նոր բնակիչներ ունեցավ, ընտանիքին առայժմ սենյակներին հատկացվել դպրոցում, մինչև տան խնդիրը կլուծեն։ Իրենց հատկացվել է բնակարան, փլատակնա, որը պետքա շինարարութ հատկացնեն, որ կառուցվի, երևի գումարով էլ կօգնեն։ Սարքեն, որ կանան տեղափոխվեն նորմալ բնակարանի մեջ ապրեն։ Ընտանիքի գալստով նաև դպրոցում ուրախացան, երեխաների թիվն է ավելանալու։ Գյուղում դպրոց վաղուց է գործում, իսկ սկզբանե ընդամենը երկու սենյակ էր, տարիների ընթացքում ահա այսպիսի դպրոց ունեցան։ Դպրոցը հիմնադրվել է 1997 թվականին, Խարամնա դպրոցը եղել։ 2002 թվականին արդեն դարձել է միջնակարգ դպրոց։ Ես դպրոցում աշխատում եմ 2002 թվականից որպես տնօրեն, եւ այդ տարվանից դարձել է միջնակարգ դպրոց։ Ահա այսօր 2007 թվականին դպրոցը հիմնովին վերանորոգվել է, նախկինում ունեինք ընդամենը երկու սենյակ հողի հատակի վրա, երկու հերթ էինք անում քուտաշակերտներով, փառք Աստծո, արդեն 2007 թվականին վերանորոգումից հետո հիմա ունենք 12 դասարաններ,
վայքի աշակերտների թիվն է քիչ։ Դպրոցի հիմնական խնդիրը երեխաների թիվն է։ Ասում են, կար ժամանակ միջև 20 աշակերտ ուներ դպրոցը։ Լավ համակարգիչների ու նաև համացանցի մասին են երազում Գանձայի դպրոցում։ Ունենք համակարգիչների պակաս, համակարգիչների։ Եղած համակարգիչները պենսիոն 1-2 արդեն իրենց դառն ապրած են, կարելի ասել։ Հիմնական խնդիրը համակարգիչների խնդիրն է։ Մնացածը ամենից շատ լավ է։ Աշակերտները մեծ մասը շրջանավարտների, Հայաստանի պետական բուվերում և Արցախի համալսարանում երևի 80%-ը 90%-ը շրջանավարտներ են։ Ունենք նաև աշակերտներ, որ հիմա հենց ավարտել են մանկավարժական համալսարանը Երևանի, հիմա աշխատում են, վերադարձել են և աշխատում են որպես ուսուցիչներ։ Ժամանակին մեծել ենք միջև 25-26 աշակերտներ, այս ժամանակ շենքային պայմանները շատ վատ էին։ Հիմա բայց շենքային կա, բայց մոտակա ժամանակները փոքր, միջև 5-6 տարեկան երեխաներ ոչինչ, պատկած ու շատ կան, ասինքն ամեն տարի 2-3 աշակերտ նոր կհաճախ են դպրոց, ոչինչ, այս փոքր պայմաններում ունեցել ենք հաջողություններ։ Մեր թիմը 2010 թվականին Ջրանային Ղարաբաղում շախմատից հանրապետական առաջին տեղն անգետ թիմային մրցումներում, անհատական 5-6 անգամ առաջի երկրորդ տեղեր են գրավել։ Գյուղը երիտասարդներ շատ ունի։ Առօրյա հոգսերից այն կողմ երիտասարդները ժամանցի ոչ մի հնարավորություն չունեն։ Ճիշտ ասած ժամանակ չունենք, որովհետև բոլորս բազմազավակ ենք, երեխաների հետ ենք ամբողջ օրը։ Գյուղում շատ երիտասարդներ կան։ Այո, իհարկե։ Հավաքվում ենք սովորաբար ամռանը գետի ափին հաճելի ժամանակներին անցկացնում։ Հիմնականում աշխատում ենք դպրոցում որպես ուսուցիչ և ուսուցչուհի։ Գյուղատնտեսությամբ ենք հիմնականում զբաղվում, ուրիշ ոչինչով։ Կան բազմաթիվ դժվարություններ։ Առաջին դժվարություններից մեկն է, որ ոչ մի զբաղմունք երիտասարդների համար չկա։ Չկա ինտերնետ, ժամանց բոլորին էլ պետք է։ Կցանկանայի անպայման մշակույթի տուն, երիտասարդական կլուբ, ինչ-որ հետաքրքիր բաներ կլինի, պետք է, որպեսզի երիտասարդները հաճույքով ապրեն այս տարածաշրջանում։ Իսկ եթե չկա այս ամենը, ինչով եք զբաղվում ասած ժամանակ։ Ժամանցը դե հիմնականում բոլորը իր ընտանիքներով են սահմանափակվում։ Հաճախակի այցելում ենք մեր հարևաններին և զբաղվում ենք, մեր զբաղմունք գտնում ենք, բայց եթե լիներ այցելավայրեր ինչ-որ, ավելի հետաքրքիր կստացվեր։ Այո, այս գյուղում խնդիրները շատ-շատ են, բայց պատմամշակութային վայրերը, բազմադարյա գեղեցիկ բնությունն ու մաքուր օդը, ինչպես արդեն նկատեցիք, Գանձայի բնակիչներին օգնում են շատ հաճախ մոռանալ և հաղթահարել առօրյա խնդիրները։ Գյուղում ամեն ոք, մեծ թե փոքր, հին թե նոր բնակիչ մի ցանկություն ունի, որ Գանձան Արցախի մեծ գյուղերից մեկը դառնա։ Ցանկալի կլինի, որ մեծ գյուղ լինի, շատ մարդիկ կան, բնակիչներ կան, որ դիմում են, ուզում են գան, ուղղակի բնակարանի խնդիր չկա, չեն կարող տեղավորենք։ Լավ կլինի, որ բնակարանների հարցը շատ կարևորվի, էլի դիմել ենք, էլի ասել են, որ կլինի։ Մեծ աշխարհի մեր անկյունը, այսպես են Գանձայի բնակիչներն անվանում Հարազատ գյուղը, ապրում ու ստեղծում տիրոջ իրավունքով։ Այսքանը Գանձայի գյուղի մասին, եւս մեկ գյուղի պատմությամբ մեզ սպասեք մեկ շաբաթից։